ՀԱՊԿ-ն ու կազմակերպության անդամ երկրներն են Հայաստանին հորդորել չգնալ հարցի լուծման ռազմական ճանապարհով։ Խորհրդարանում հայտարարեց վարչապետի պաշտոնակատարը, խոսելով այն մասին, թե ինչու արդեն 15 օր հայկական բանակը ուժային գործողության չի դիմում։ Հետևաբար տվյալ դեպքում հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունում Հայաստանի Հանրապետությունը ոչ թե հանդես է գալիս որպես խնդրարկու, այլ դա մի գործիք է, որ այդ բոլոր երկրները միասին ստեղծել են նմանատիպ իրավիճակներում օգտագործելու համար։ Հայաստանի ռազմական բախման կամ ռազմական լուծման չգնալը նաև նպատակ ունի ինքնաբերաբար հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության երկրներին չներքաշել ռազմական լուծման մեջ։ Եվ էսա պատճառը, որ մենք ասում ենք, հարգելի գործընկերներ, եկեք քաղաքական ճանապարհով լուծենք այս հարցը, որովհետև դա հնարավոր է լուծել։ Հարցը դիվանագիտական ճանապարհով լուծել փորձող Հայաստանին, սակայն այս պահին չի բավարարում ՀԱՊԿ գործողությունների արագությունը, նշեց Փաշինյանը, հավելեց. հետևողականորեն շարունակելու են աշխատել այնքան ժամանակ, քանի դեռ չի չեզոքացվել Ադրբեջանի նախնական մտադրությունը։ Իսկ պաշտոնական Բաքվի Հայաստանի տարածքում Սև լճում ձեռնարկած գործողության նպատակը ռազմական բախում հրահրելն էր, որ ինչպես ավելի վաղ Ալիևն էր հայտարարել, ուժի գործադրմամբ միջանցք ստեղծվեր, գնահատեց վարչապետի պաշտոնակատարը։ Այդ մտահղացման վերաբերյալ մեր գործընկերները հստակ տեղեկացված լինեն եւ պետք է հստակ դիրքորոշում արտահայտեն, ընդ որում ես ուզում եմ բոլորիս ուշադրությունը հրավիրել այն փաստի վրա, որ ՀԱՊԿ երկրները եւ հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունը հստակ դիրքորոշում չի արտահայտել, որ Ադրբեջանը պետքա զորքերը այդտեղից հետ քաշի։ Եվ մենք ակնկալում ենք, որ աշխատանքային մակարդակում ընդ որում այդ դիրքորոշումը արտահայտվում է, բայց հրապարակային մակարդակում չի արտահայտվում։ Եվ ես ուզում եմ, որ մենք այս հարցերում պետքա հստակություն մտցնենք։ Այս պահին երկրում ռազմական դրություն մտցնելու անհրաժեշտություն չկա, ասաց Փաշինյանը։ Հետպատերազմյան անվտանգային համակարգը հիմա լուրջ փորձություն է անցնում ու վարչապետի պաշտոնակատարի գնահատմամբ այդ փորձությունը հաջողությամբ կհաղթահարեն ՀԱՊԿ-ի ու հայ-ռուսական անվտանգության գործակցության շնորհիվ։ Պատգամավոր Տիգրան Ուրիխանյանն էլ ուղիղ հարցրեց. մտավախություն կա, որ ՀԱՊԿ-ն ու Ռուսաստանը չեն ցուցաբերի անհրաժեշտ ռազմական օգնությունը, եթե Հայաստանը որոշի պատժիչ գործողություններ իրականացնել սահմանը հատած ադրբեջանցիների նկատմամբ։ Ռուսաստանի Դաշնության նախագահը կարծեմ նաև հրապարակային հայտարարել է եւ մեզ հետ, ինձ հետ աշխատանքային քննարկումների ժամանակ, ընդ որում ես ուզում եմ ասել, որ վերջին 7 ամսվա ընթացքում սա մեր քննարկումների հիմնական թեման է եղել եւ Ռուսաստանի դիրքորոշումը եղել է, կա եւ շարունակում է մնալ այն, որ Հայաստանի Հանրապետության սահմանը կարմիր գիծ է Ռուսաստանի Դաշնության համար։ Եվ այո, ցավալի փաստ է, որ Ադրբեջանը այդ կարմիր գիծը հատել է, եւ ես անհավանական եմ համարում, որ անհնարին եմ համարում, որ Ռուսաստանի Դաշնությունը իր պայմանագրային պարտավորությունները չկատարի։ Փաշինյանը բացատրեց, պայմանագրով է ամրագրված Հայաստանի վրա հարձակումը նշանակում է հարձակում նաև Ռուսաստանի վրա։ Լուսավորի ղեկավարի հարցին ի պատասխանել կրկին խոսեց այս օրերին բանակցվող աշխատանքային փաստաթղթից, շեշտեց. չկա, չի եղել ու չի քննարկվել որևէ տարբերակ, որ առանց ադրբեջանական զորքերի դուրսբերման Հայաստանը որևէ թուղթ ստորագրի։ Դեռ այն ժամանակ դեռ այդ փաստաթուղթը չէր հրապարակվել, չէր արտահոսել։ Մենք երկու գրավոր առաջարկ ենք ներկայացրել դրա բովանդակության վերաբերյալ։ Առաջինը գերիների ամբողջական վերադարձի վերաբերյալ եւ երկրորդը տվել են կոորդինատներ, թե զորքերը Ադրբեջանի որ կոորդինատներից անդին պետք է լինեն։ Այդ պահից սկսած մեր առաջարկին մենք ոչ մի արձագանք չենք ստացել։ Այսինքն այդ պահից սկսած որևէ նոր բան տեղի չի ունեցել։ Եթե պարզվի, որ ՀԱՊԿ-ի կամ հայ-ռուսական միացյալ զորախմբի պայմանագրի գործիքները բավարար չեն, չի բացառվում ՄԱԿ-ի անվտանգության խորհրդին դիմելը, ասաց Փաշինյանն ու շեշտեց, հարցը քննարկվել է առաջին օրվանից։ Վարչապետի պաշտոնակատարի կարծիքով Ադրբեջանը միայնակ չէր հանդգնի նման գործողություն իրականացնել։ Կարծում եմ, որ այնուամենայնիվ ոմանց հետ նախապես համաձայնեցվել է այս ծրագիրը, բայց քանի որ կոնկրետություն չկա, մենք այդ ուղղություններով պետք է աշխատենք եւ անհրաժեշտության դեպքում, երբ որ ունենանք
հիմնավոր տեղեկություն, որ այս միջազգային սուբյեկտների հետ այս ծրագիրը համաձայնեցված է, նաև պետք է մեր ժողովրդին բաց հրապարակային ասենք, եւ գուցե թե մեր ժողովրդին բաց հրապարակային ասենք, վերջին 3, 4, 5, 7, 8, գուցե 10 տարվա իրադարձությունների մասին։ Պաշտպանության նախարարի պաշտոնակատարն էլ առաջիկայում գործուղվելու է Ռուսաստան հանդիպելու իր ռուս պաշտոնակցին։ Քննարկումների առանցքում իհարկե սահմանի իրավիճակն է։ Վաղարշակ Հարությունյանն այսօր էլ այդ մասին խոսեց։ Երեկ վերին շորժայի հատվածում ադրբեջանցիների կրակահերթի պատճառով 1 զոհ ունեցանք։ Իսկ այսօր պաշտոնական Բաքուն Հայաստանին է փորձում մեղադրել վերջին 3 օրերին, իբրև իրենց մարտական դիրքերը գնդակոծելու մեջ։ Հարությունյանը շեշտեց, ՊՆ-ն հերքել է այդ կեղծ լուրերը, որով հակառակորդը փորձում էր կոծկել զենքի կիրառումը Հայաստանի ինքնիշխան տարածքում։ Սա իրանց կողմից հնարք է, որպեսի հանրությանը ցույց տան, որ հայկական կողմը գնում է գործողությունների եւ իրանք խաղաղ գտնվելով այդտեղ փորձում են դրանով կոծկել իրանց արածները։ Այնպես որ այստեղ մենք հստակ գիտենք իրանց մտախաղացումը, հստակ գիտենք թե իրանք ինչ մշակել են ինչ մարտավարություն։ Եվ եթե դուք ուշադիր նայել եք, ապա Իլխամ Ալիևը հայտարարում է, թե ինչ է տեղի ունեցել, որ դե սահման ենք ճշտում եւ ամենակարևորը, ասում է, դուք տեսնում եք, որը մի կրակոտ չկա։ Երեք դա եղավ։ Իմ քայլի падգամավորի հարցին ի պատասխանել Փաշինյանը խոսեց սահմանային իրավիճակի մասին, հայկական լրատվադաշտի արձագանքից ու տարածվող տեսանյութերից։ Ասաց, այսօր իրեն ներկայացրած տեղեկանքից պարզել է, ընդդիմադիր շրջանակի օգտատերերը տարածել են նույն տեսանյութերը, ինչ ադրբեջանցիները եւ դրանք եղել են ընտրված հայկական բանակը վարկաբեկելու տրամաբանությամբ։ Այդ ոնց է որ դուք մեր բանակը թվացial վարկաբեկող տեսանյութերը մեծ հաճույքով տարածում եք։ Իսկ որ մենք ունենք զինվորներ, սպաներ, կամավորներ, որոնք ժայռի նման կանգնած են սահմանին, նրանց վերաբերյալ, նրանց հերոսական ծառայությունը լուսաբանող տեսանյութերը չեք տարածում, սա ինչ նշանակում։ Ես այդքան մանրամասն չգիտեմ, բայց սա նշանակում է, որ այո, Հայաստանում գործում են Ադրբեջանի տեղեկատվական պայքարի գործակալներ։ Սահմանային իրավիճակը չի ստվերել ռազմագերիների հարցը, սա էլ վստահեցրեց արտգործնախարարի պաշտոնակատարը, ասաց, Հայաստանը շարունակում է ակտիվ աշխատանքն ու Ադրբեջանի վրա միջազգային ճնշումն աճում է։ Արա Այվազյանի խոսքով, Ադրբեջանի ոչ կառուցողական պահվածքը մտահոգում է նաև տարածաշրջանի երկրներին ու դրանով է պայմանավորված Իրանի արտգործնախարարի նախապես չծրագրված այցը նախ Բաքու, ապա Երևան։ Վերադառնալով ներքաղաքական հարցերին լուսավորիչ Սարգիս Ալեքսանյանը դիմեց գործադիրին, խնդրեց ուսումնասիրել վերջին օրերին շրջանառվող լուրերը։ Ըստ նրա, արդեն խոսակցություններ կան, որ ընտրակաշառք է բաժանվում չափներ $100։ Բոլոր այն մարդիկ, ովքեր մտադիր են հույս ունեն հին ավանդույթների տրամաբանությունը վերականգնել, ես անկեղծ ասած խորհուրդ չեմ տա, որովհետև չեմ կարծում, թե ապագա համաներումները ընտրակաշառքի հոդվածի վրա տարածվելու են, մանավանդ որ ընտրակաշառք խոստանալն է արդեն համարվում քրեական հանցագործություն եւ ծանր պատասխանատվություն է ենթադրվում եւ ինձ զեկուցել են, որ արդեն կա 1, 2, 3 օպերատիվ գործ մի քանի ուղղություններով, որոնց անձանց շրջանակը պարզված է, ովքեր հետաքրքրություն են ցուցաբերում այդ հարցի վերաբերյալ, նրանց նկատմամբ իրականացվում են օպերատիվ միջոցառումներ, որոնց մասին նրանք բնականաբար չեն կռահում եւ կարող եք հանգիստ լինել այդ առումով, որ բոլոր անհրաժեշտ միջոցները կձեռնարկվեն։ Առողջապահության նախարարի պաշտոնակատարն էլ տեղեկացրեց, հունիսի 1-ից հանվելու է դրսում դիմակ կրելու պարտադիր պահանջը, իսկ փակ տարածքներում դրանից ազատված կլինեն միայն պատվաստվածները։ Անուշ Մուրադյան, լուրեր։